Իմ ձեռքում երիտասարդ գրող Հովհաննես Իշխանյանի «ՈՒվալնյատի օրը» գիրքն է, որը վերջերս դարձել է բուրըն քննարկումների թեմա։ Այսօր Մաշտոցի այգու քաղաքացիական ամբիոնը հենց գրողներինն է, նրանք քննարկում են գրքի հետ առաջացած խնդիրները։ Մեր երեկոյան միջոցառումը սկսում ենք։ Բարև ձեզ։ Ես եմ հեղինակը։ Իհարկե լավ կլիներ, որ գիրքը ընդհանրապես հեղինակ չունենա, որ սենց չգնար կոնկրետ ինչ-որ գրքի վրա։ Կարծում եմ բոլորդ տեղյակ եք նախապատմությանը, Հովհաննես Իշխանյանի «ՈՒվալնյատի օրը» գրքի նկատմամբ ուժային կառույցների կողմից կիրառվող ճնշումների, հետապնդումների և դրան հաջորդած իրադարձությունների մասին։ Ես ուզում եմ շատ կարևոր մի հանգամանք շեշտել, որ այս դեպքում խոսքը ընդամենը առանձին գրողի, առանձին գրքի մասին չի։ Երևույթը, նախադեպը իր ներսում շատ ավելի վտանգավոր շերտեր ունի, և այդ վտանգը առնչվում է ոչ միայն գրողներին, ոչ միայն ընթերցողներին, այլ յուրաքանչյուր քաղաքացու։ Շատերը խոսեցին գրքում, Հովիկի գրքում եղած չակերտավոր, ասեմ, գրեհկաբանությունների, լեզվական աղավաղումների և այլնի մասին։ Գիտեք, սա գեղագիտական քննարկման, գեղագիտության հարցության վրա եղած հարց է։ Մենք այժմ խոսում ենք իրավական խնդիրների մասին։ Գրականությունը ընդհանրապես պարտավոր չի պատճենել իրականությունը։ Գրականությունը ունի սեփական կանոնները, և ես կարծում եմ գրողներս ամենից առաջ պետք է գրականության իրավունքները պաշտպանենք, ոչ թե ազատ խոսքի, որտեվ ազատ խոսքի իրավունքը պաշտպանողներ կան Հայաստանում, գրականության իրավունքը պաշտպանողներ քիչ են։ Այն ժամանակ, որ մենք սկսում ենք հարցի, այսինքն հարցնում էին, բա ես ինչա գրած, այսինքն ճաշակը կարող էր մասնակցել իրավունքի հարցերը քննարկելուն։ Բացարձակ ազատություն, եթե մենք ուզում ենք դեմոկրատիայի մասին խոսել, եթե ոչ, կարող են գրականությունն էլ թաղել, դեմոկրատիան էլ թաղել։ Այս դեպքի համար ես շատ ցավում եմ, որ նման բանը տեղ ունեցել, և մենք դեմ ենք գրքերին թանկացման խմբով, և Հովիկի շուրջ ձևավորված խմբով անպայման անելու ենք, որ մեր ձայնը տեղ հասցնենք, կլինեն ակցիաներ, կլինեն տարբեր միջոցառումներ, և մենք այս ամենի դեմը պետք է անպայման առնենք, որտեղ սա վերաբերվում է ընդհանուր մեր գրականության ապագային, իհարկե, որտեղ այս դարում նման ճնշումների ենթարկելը, չգիտեմ, ազատության սահմանափակումը, դա ուղղակի աբսուրդային մի վիճակ է։ Ձեզ կանչել են ոստիկանություն, ռազմական ոստիկանություն, հետո կենտրոնական քննչական ոստիկանություն։ Իրանք ուզում են, որ առհասարակ հանվի, որովհետև ես տեղեկություններ ունեմ, որ բյուրոկրատ գլխավորությունից իրանք են հանել, իսկ իրանք պարզապես ուզում էին իմանալ, թե ինչու եմ խաղաթյուրել իրականությունը, ովքեր են գրքի մեջ կերպարները, ինչու եմ այդ լեզվով գրել, պատասխանեցի, որ գեղարվեստական գրականությունը իրականության ոչ մի կապ չունի, կերպարները հորինված են, լեզվի հարցով էլ, որ ես ինքս եմ որոշում, թե ինչ լեզվով գրեմ։ Եթե իրանք խոսում են իրականությունը խաղաթյուրելու մասին, նախասեմ, որ ամբողջ պատմվածքը աբսուրդային տեսարաններ են։ Իսկ իրականություն խեղաթյուրելու մասով էլ ասեմ, որ ամբողջ գրականությունը իրականություններ խեղաթյուրելու մի աշխարհ է։ Ինձ թվում է, իրանց խնդիրը այստեղ որևէ բան անելն է, որովհետև Հովիկ Չաղչյանը նոր ասաց, որ լեզվի պետական տեսչություն են դիմել, այսինքն իրանք ինչ-որ բան անընդհատ փորձում են գտնել, որ հիմք ունենան պորնոգրաֆիան չեղավ, անցան լեզվի տեսչության, իսկ այն մնացած մեղադրանքները, որ իրանք ներկայացել էին, որ բանակ վարկաբեկել, կրոն վիրավորել, մայրերին վիրավորել, այսինքն դրանց համար էլ ինչ-որ հոդված սահմանված չի։ Վաճառքի ինքը հիմա էլ է վաճառվում, Արտ Բրիջ գրախանութը օրինակ ասել է, որ մենք չենք անի գիրքը վաճառքից, ու հիմա վաճառվում է։